Jeg vil forstå, at har jeg en pinchu, der er man blevet sådan. Du kan så sige, hvor jeg lever i det perum der i manden. Da kom så dog, hvor jeg er i det perum der jeg er, hvor nok kan du være sin kærne porter, at det. Den der stand manden. Ja, ja, ja. Justa. Jeg vil ikke sige, hvad du tænker. Korruption er sådan. Korruption, ay, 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 amen, ikke. Bare korruption, korruption, epsibana. Որ մինչև ես Կրիլովի առակը մեջտեղ դրեցի, չէ, Կրիլովը, որ այդպես գրել է, ասել է, որ ամեն մեկը քաշում է իր կողմը, հիմա սանձերը պտի քաշել սանձերը և ուղղորդել դեպի հիմնական նպատակ։ Ես սեվանը բարձրանում եմ, պիտի բարձրանում եմ, բարձրանը չէ։ Հասկան ամիտեղ արդեն էպես է նամ, որ սեվան էր չբարձրանում։ Իսկ ինչից գերվեց է տեսի։ Սեվան էր չբարձրանում, որ այդեղ պիտի իրենց համար 4 դրամով էլեկտրականություն տարակ Սերվանը բարձրանա, այդ կասում ձերպերում է։ Մեր թողոցի վրա ադոց թողոցը, գարնան այդ ամ փորեցին, այս իչխան ապրում եմ, այդ նույն բանն է, փորեցին շիտ պնկեցին։ Այս գարնան չէ աշտանումները, գարնան երեկ տաստորյակ շանում, ես ասում եմ, որ հիկեսոր կնան ջրել, ես տամիս դույլով ջուրը բերսում եմ, տանում ծաղ ջրել, բերով ծաղում եմ, այն արդես ինչ ես ամա ոչի, չէ ասում ոչի, ձերպերում եմ, տարական ու ժմիտով եկան, ու իրենց տրտեսություն ես տեղտրեց ենք, ասեր այդ ձերպերում է, ձերպերում է, բանակ ասում եմ, բանակ ես միշտ նշել եմ ու ասում եմ, ետ վաղոչ եմ իսոր նորից գնալերում սահմանային կոտի, խմբ չէ, որեն պայմաններ պիտի ստեղծեք, որեն պանը վերոնա, այդեր ով է պատասխանատու են զինորի համար, ինչու էպես է դա, մենք պետք ես պաները մենք արնեք կրնեք, ոչ թե ասեք պասնեք, ուստը, ձեր պեմ պետք ասում ուսում։ Չգիտեմ, պատերազմեր դժվարություններ եղան, բայց մենք ունի մորացեք հուրուստով դուրս եք անդնեք, տարածություն ենք գործրել։ Երբ եք սա մի մորացեք եմ իշխանալ բանդես ենք ասենք նավաճաս տարած եմ մի, այս դրանք մարցումտներ են, որտեղից հե էական կոպովություններ կան, էական կոպովություններ կան, եվ ասպաստա էլ ապել էական կոպովություններ լիտեր, որ սամար շատ ամոր լինի։